Քրոնիկ ցիստիտները իրանք շատ տհաճ երևույթներ մահվան չեն բերի, ոչ էլ ինվալիդ հաշմանդամության կբերեն, բայց քրոնիկ ցիստիտները իրանք տհաճ են իրանց հետ ապրել։ Դե պատկերացրեք, օրը 4-5 անգամ գնում եք զուգարան միզելու, ցիստիտի պարագայում ավելի շատ, ու ամեն մեկը ավարտվում է ծանր ցավով, այրոցով, վառելով, որ տարական ձեր բնական կարիք հոգալը ձեր համար լինում է տանջանք։ Երկրորդը՝ միզապարկի դե ուռուցքները եւ մնացածը կարան տարածվեն, մետաստազավորվեն եւ այլն, եւ երիկամի ուռուցքները։ Կանանց սա շատ հանդիպող երևույթ է։ Երբ որ կինը ունի քրոնիկ ցիստիտի պատկեր, բայց իր անալիզները միշտ մաքուր են, այստեղ մենք կարանք գործ ունենանք միզապարկի լեյկոպլակիայի, միզապարկի նախաքաղցկեղային վիճակների հետ, կատարում ենք ցիստոսկոպիկ հետազոտություն, զննում ենք միզապարկի պատերը ու բուժում մարդկանց։ Իսկ անմիզապահության խնդիրը, որը էլի շատ հանդիպող շատ է հանդիպում կանանց մոտ ծննդաբերություններից հետո, երկու պատճառ մենք տարբերակում ենք երկու տեսակ։ Առաջինը իմպերատիվ, այսինքն նյարդային համակարգի հետ կապված։ Դա այն բոլոր այն դեպքերն են, երբ որ կինը, օրինակ, նստած հնդկական սերիալ է նայում, կոնկրետ հնդկական Պատասիային է նայում, ուզում է, ես այդ միշտ այդ օրինակը բերում եմ հիվանդներին, ասում եմ, նստած դիվանին նայում ես սերիալը, մեկ էլ հոպ միզել ես ուզում ու չես հասնում տուալետ։ Սա արդեն մենք իմպերատիվ պազիվների հետ, իմպերատիվ կանչերի հետ գործ ունենք, այսինքն գլխուղեղը շատ արագ է միզապարկից ազդակ ստանում ու հետ փոխանցում այդ ազդակը։ Այստեղ մենք պետք է արդեն նյարդաբանը պետք է աշխատի։ Մենք ունենք որևէ խնդիր գլխուղեղում, Ալցգեյմեր, Պարկինսոնի, ցրված սկլերոզ եւ այլ եւ այլ տարբեր հիվանդություններ գլխուղեղի, ողնուղեղի հետ կապված։ Երկրորդը դա, ասպես կոչված, ստրեսային անմիզապահությունն է, անունը ստրեսի հետ կապ չունի, ընդհանրապես ստրեսային իրավիճակներ, այսինքն երբ որ բարձրանում է ներորովանային ճնշումը։ Ես էլ նիհարել եմ, սիրելի տատի պապիների, ես էլ ձեր նման տատի պապի ունեի, լավ կերակրել է ինձ։ Ներորովանային ճնշումը բարձրանում է, հազալուց, փռշտալուց, ծիծաղելուց, արգանդի իջեցում կա, որտեղ միզում են։ Այստեղ ես կուզեմ մի փոքր, եթե ոչ գովազդեմ, ասեմ, որ սրանով շատ լավ զբաղվում են Վիգմոր բժշկական կենտրոնում, հուսամ մի օր Զարուհուն Գրիգորյան տեղի բաժանմունքի ղեկավարն ուրոգինեկոլոգիայի կհրավիրեք հյուր, իրանք ունեն շատ լավ Ամերիկայում եւ այլ երկրներում վերապատրաստված թիմ, եւ Իզմիրլյան բժշկական կենտրոն մեր ընկեր Գոռը Շադյան, որը զբաղվում է հենց անմիզապահության խնդիրներով, իրանց ջերմ բարևներ, խնդրեմ իրանց անունները չհանենք, անդրադառնանք, հա, անմիզապահության խնդիրներով Գոռը, Զարուհին ու իր թիմը ընդհանրապես, մեկը Իզմիրլյան, մեկը Վիգմոր բժշկական կենտրոնն է, շատ լավ զբաղվում են անմիզապահության խնդիրներով մարդիկ Բարձի թողի վիճակը այս դեպքում ինչի կբերի։ Դե պատկերացրեք, դուք գնում եք քեֆի, չէ, դուք գնում եք քեֆի ու մեզը հոսում է։ Ձեր թոռան կնունքն է, մեզը հոսում է։ Դուք չեք կարողանում տանից դուրս գալ։ Ծիծաղել, փռշտալ, ծանր բան վերցնել, իսկ այս խնդիրները կարելի է ընդամենը մի քանի ժամում լուծել համապատասխան մասնագետի օգնությամբ։ Ստեղ կարևոր է դիֆերենցիալ դիագնոստիկան։ Առաջինի պարագայում նյարդաբանի հետ, երկրորդի մենք նաև ունենում խառը տիպ, կինը որ ունի, ասենք, կամ տղամարդ ունի Պարկինսոնի հիվանդություն կամ որևէ այլ համակարգային նյարդաբանական խնդիր եւ ունենք, ասենք, ստրեսային անմիզապահություն, ստեղ համակցված պետք է լուծել այդ խնդիրները։ Բժիշկ, մենք խոսեցինք բոլոր այն դեպքերում, որ արդեն հիվանդությունը կա, հələ մի բան էլ ծանրացած, այնց վատատեսական եթեր եղավ։ Եկեք կանխարգելումը որպես հիմք, եկեք ասեք ինչ անենք, որ կանխարգելումից էինք խոսում։ Չէ, դե ավելի շատ դուք ասում եք, որ վաղաժամ գնանք ստուգվենք, բայց ասեք ինչ անենք, որ չբախվենք այս խնդիրները, մեր տատիկներ, պապիկներ։ Ամենակարևոր խնդիրը, որը ես եմ լուծում տարիքով տղամարդկանց մոտ, սրանից էլ խոսանք ու անցնենք առաջ։ Դա շագանակագեղձի ադենոմայի խնդիրներն են։ Ստեղ, որ ասացիք բարդություն ինչ կարող լինի, ադենոման ինչ է։ Մեր միզապարկն է, շագանակագեղձն է, միզուկը սենց անցնում է, ստեղ կան 100 ուրետրալ գեղձեր։ Իրանք մեծանում են, չեն թողնում, որպեսզի մեզը նորմալ դատարկվի միզապարկից։ Տղամարդը ունի անընդհատ միզելու ցանկություն։ Նապորը թուլացել է, ինքը տենց է նշում, միզելուց հետո նորից միզելու ցանկություն ունի ու անընդհատ հաճախամիզություն կա։ Ստեղ լուծումը ոսկե ստանդարտը դա տրանսուրետրալ վիրահատություններն են։ Կամ էնդոնուկլեացիան, որը հիմա գնում է աշխարհում դեպի ոսկե ստանդարտ, կամ շագանակագեղձի տրանսուրետրալ ռեզեկցիան։ Մաքրում ենք այդ գեղձը ու վերջ։ Միզարձակումը կարգավորվում է։ Ինչ խնդիրների սա կարա բերի։ Այստեղ մենք լուրջ խնդիրներ կարանք ունենանք։ Մեզ երբ որ նորմալ դուրս չի գալիս, հետ է գնում դեպի երիկամներ։ Մենք ունենում ենք հիդրոնեֆրոզ, որը գնում է դեպի երիկամային անբավարարություն։ Իր վառ նշաններից մեկը մեր տատի պապիները շատ ասում, ազոտը հելավ, ազոտը։ Ազոտը հելավ։ Բայց դա այդ արդեն վերջին փուլն էր, կարելի է դա։ Արդեն հա, կարելի է կանխարգելել։ Հետո քրոնիկ միզակապություն, այստեղ ասացիք ինչ գանգատների դեպքում։ Երբ որ տղամարդը միզել է ուզում ու չի կարողանում միզի, էսի են վազել գնալ հիվանդանոց սիմպտոմներից է։ Մենք այդպես շատ խառը խոսացինք, բայց ինձ թվում է հասկանալի է ամեն ինչը։ Երբ որ տղամարդ ուզում է միզի ու չի կարողանում, սա վազել գնալ հիվանդ, որտեվ դա կարա սուր միզակապության կամ քրոնիկ միզակապության սրացման մասին խոսա։ Այս ամեն ինչը կարա կյանքի որակի, սրտային անբավարարություն, զարկերակային հիպերտենզիա եւ նմանատիպ խնդիրների։ Կանխարգելումից խոսանք։ Միզապարկի քաղցկեղի համար մեկ մեղավորը ո՞վ է։ Դուք ասեք։ Ո՞վ է։ Դե ես ինչ Դե ինչ պետք է լինի։ Ծխելը։ Երբ Չի պատկերացնի։ Բոլորին ամեն ինչ մեղավոր կա համարի, ծխելը չէ։ Հա, չէ, շատ անմեղ երևույթ է ծխելը։ Բոլոր տեսակի ծխախոտները, սիգարետա, վեյփերն է եւ մնացած բոլոր տաքացման համակարգերն է, որ օգտագործվում են, թունավոր նյութեր են պարունակում։ Մեր օրգանիզմը ոնց է հանում այդ թունավոր նյութերը։ Մեզով, կղանքով, մաշկով, լյարդով եւ մնացածը։ Դե պատկերացրեք, դուք ծխեցիք, թունավոր նյութը գնաց, ձեր մեզով պետքա դուրս գա, դուք էլ մի 3-4 ժամ չեք միզում։ Թունավոր նյութով մեզը վնասում է ձեր միզապարկի պատը։ 1 տարի, 2 տարի, 3 տարի, փոքր ուռուցք, մեծ եւ այսպես գնում է։ Ես չեմ տեսել տղամարդ իմ կյանքում, ով չի ծխել ու ունեցել է միզապարկի ուռուցք, բայց տեսել եմ բազմաթիվ տղամարդկանց, ովքեր ծխել են ու ունեն միզապարկի ուռուցք։ Ես տեսել եմ կանանց, որ չեն ծխել ու ունեն միզապարկի ուռուցք, բայց ունեցել են ամուսին, որդի, եղբայր, ովքեր ծխող։ Այո, պարավոզ ոնց կլինի հայերեն։ Շոգեքարշի պես պասիվ ծխող են եղել ու իրանց համար դա շատ ավելի վտանգավոր է, որովհետև թունավոր նյութը արտանետվեց, դե թոքերի ֆիլտրման համակարգն է չաշխատեց։ Ձեր ու ձեր սիրելիների համար մի ծխեք։ Մի ծխեք։ Ակտիվ քայլքը, ալկոհոլի չարաշահման սահմանափակումը։ Չչարաշահումը։ Մենք ունենք տատիներ, հա, չչարաշահման սահմանը։ Մենք ունենք տատիներ, պապիներ, որ պապիներ մանավանդ, ես թթի արաղ եմ քաշում, տարին այտենց օրը կես լիտր խմում եմ, բայց այդտեղ մենք նույն միզապարկետ սխեմայով կարանք նորից ունենանք որոշակի հիվանդություններ։ Սիրելիներս, շաքարային դիաբետի մենեջմենթը։ Երբ որ շաքարային դիաբետ ունենում են երիտասարդները, հոյակապ մենեջմենտ են անում։ Երիտասարդները պատճեր են կպցնում իրանց թևերին, սմարթֆոնի մեջ ունեն իրանց շաքարի մոնիտորինգ, այսինքն պատճը իրանց միանգամից բան ա ուղարկում, վայ, քո շաքարը հենց այս պահին 6 ու քանիս է, հետո հաց կերավ, օ, 10 է, մի հատ կարող է ինսուլին սրսկվես կամ քո դեղը կիսատ ես խմել։ Տարիքով մարդկանց երբ որ ասում ես դիետա պահում եք, դե ինչ դիետա։ Հա, այսինքն ով չունի շաքար, հա, ով չունի շաքար եւ այլն։ Բայց սեռական թուլության համար մեկ պատճառը, այդ սեռական թուլությունից խոսանք, 60 պլյուս տարիքում դա դիաբետն է։ Մանր անոթները, մանր նյարդերը առաջինը վնասվում են հենց դիաբետի ժամանակ։ Այսինքն, երբ որ տղամարդը ինձ այդ տարիքում դիմում է սեռական թուլությամբ, առաջի բանը որ ստուգում եմ գլյուկոզան է ու կես դեպքերում շաքարը հայտնաբերվում կամ ինսուլինառեզիստենտություն։ Թե միզային համակարգի վրա, թե սեռական համակարգի վրա չկանխարգելված, չմոնիտորինգի չենթարկվող շաքարը շատ լուրջ ազդեցություններ է թողում։ Կանանց դեպքում էլ կանխարգելենք ու հաղորդումը փակենք։ Ջուր շատ խմեք, սիրելի կանայք եւ սիրելի տղամարդիկ։ Ձեր քաշը վերցնեք, օրինակ դուք կշռում եք 100 կիլո, ամեն կիլոգրամի 30 միլիլիտր ջուր է պետք օրվա մեջ։ 100 կիլոնոց մարդը պետք է խմի 3 լիտր ջուր։ Բայց հաշվի առնենք մի բան, եթե դուք ունեք սրտային անբավարարություն, բարձր զարկերակային ճնշում, որ այս տարիքում շատ է հանդիպում, սա արդեն ձեր սրտաբանի հետ պետք է քննարկեք։ Սա առողջ նորմալ մարդու համար ասված երևույթներն է։ Սիրելի տարիքով մարդկանց խորհուրդ եմ տալիս երկու բան իրանց համար՝ սկանդինավյան քայլք, այն սիրում փետերով քայլքը, որպեսզի ունենան առողջ մարմին, իրանց հավատացեք շաքարի թվերը շատ ուժեղ կիջնեն սկանդինավյան քայլքից։ Օրը երկու անգամ իրանց զարկերակային ճնշումը չափեն ու իրանց թոռնիկներին շուշուտ տենան։ Այդքան բան։ Հա, դա էլ է բալասան։ Ամեն ինչ։ Շնորհակալ եմ միշտ մի շնչով ամեն ինչ հա, ես կարծում եմ, որ այս թեմային մենք էլի անդրադառնալու ենք, թող լսեն, թող մարսեն, հարցեր գրեն։ Հաղորդման ընթացքում բժիշկների անուններ տվեցի, նույնիսկ իրանց հրավիրեք, թող հենց անմիջապացիան խնդրով էլ խոսեն։ Շնորհակալ եմ ձեր ժամանակի խորհուրդների համար։